Ben kimci live of hos. Ve başlayan live of hosuma evfüre kaşın kırkelu xantil. Ben artık depkeli ilan mıydı kanıya kaç. Tarihe şarına Kazakistan'ı hala petüçünüm amena barcır var kanış ev vistahutun vayalok peta kanıştı tutup bağladılar. Hişenk te karolya paterazmi artık yekrot paterazmi intatskum. İnç տեղեկատվական մակրասիրություն եւ համախմբվածություն էր արկա հանած որոշ գործիչների, որոնք հիմա տարբեր սպորտային ֆեդերացիաներ են ղեկավարում, մեր ինֆորմացիոն տիրույթում, որտեղ արկա էր վստահություն պաշտոնական տեղեկատվության նկատմամբ 44 օր հաղթելու ենքից հետո սրանք կարողացան հասնել նրան, որ պաշտոնական տեղեկատվությունը հավասարազոր, համարժեք, հոմանիշ է դարձել ստին։ Դա չի նշանակում, որ ես հիմա իմ ունեցած կամ իմ գործընկերների կողմից ինձ փոխանցված որոշ տեղեկատվություն կարող եմ տրամադրել, որովհետև այստեղ ավելի շատ խնդիր ազգային անվտանգության և մարդկային հույզերի։ Բազմիցս խոսվել է նրա մասին, որ չի կարելի ասել զոհերի թիվ, քանի դեռ անձնանունները հրապարակված չեն, եւ այլն, այդ տեղեկատվական պարզագույն կանոնների մասին ես հիմա չեմ խոսում։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո իրենք զրո քայլ արեցին, որպեսզի հոգրի շատ է վերականգնվի վստահությունը պաշտոնական տեղեկատվության նկատմամբ։ Այդ թվում հերիք չի, որոշակի պարտության կոչնակներ, ինչ-որ հեղինակային հաղորդաշարեր են ունենում, հանդես են գալիս, ես արդյունքով հանդես են գալիս, բացահայտ ապա տեղեկատվության, մարդ, որը քանի 2-3 պաշտպանության նախարարների որոք աշխատել է, համարձակվում է կասկածիտակ դնել մեր երկրի զինված ուժերի մարդունակությունը, այնինչ հիշեցնեմ, որ Նիկոլ Վովայևիչը մինչև 44-օրյա պատերազմ ամռանը իրենց իրենք դա որպես երրորդ համաշխարհային պատերազմ էին ներկայացնում, իրականում սահմանային միջադեպի ընթացքում մեր զինված ուժերի տարած գրանցած հաջողության թմբկահարման ընթացքում, որը առհասարակ չէր կարելի հրապարակայնացնել, խոսում էր նրա մասին, որ տարածաշրջանում ամենամարտունակ, ամենաինտելեկտուալ, ամենահզոր բանակ, այո, ամռանը տեղի ունեցած իրադարձությունը սապրական։ Հիմա Արցունն ասում խոսում, թե Պաշինյան։ Իրականում երկուսն են սուտ խոսում։ Այնպես որ ես չեմ որոշ շրջանառվող տեղեկություններ բերի պաշտոնական ինֆորմացիոն դաշտ, բայց նախորդ օրը, ինչպես և բազմիցս այս շրջանում, պաշտոնական լրահոս կոչեցյալը ոչ թե ձախողել է, խայտառակվել է, որովհետև ապա տեղեկատվությունը կանխելու ամենագործուն միջոցը իրական տեղեկատվությունը արագ, կարճ ժամանակահատվածում տրամադրելու, այլինչ մեր ամբողջ հասարակությունը ժամեր ստիպված էր տեղեկությունները կորզել տարբեր տելեգրամյան ամիկներից կամ սեփական աղբյուրներ։ Սա իրականություն է, որը տրամաբանությունը շատ պարզ է, մինչև վերևից կրեք բարես համար, բայց դաբրոն չլինի, մինչև չհասկանան, թե ոնց կարան սա ֆրցնե, մինչև չհասկանան, թե ոնց էս տեղեկատվություն տրամադրեն, որ հանգարց իրենց կառուցողական ընկերներին, գործընկերներին Բաքվում նստած չնեղացնեն, չեն տրամադրում, դա տևում է ժամեր։ Իսկ ըստ որոշ տեղեկությունների
անհայտ պայմաններում Նիկոլ Փաշինյանի առողջական վիճակը երեք վատ տարածել անհայտ Եվ առհասարակ ձեր քաղաքական ուժը ինչ մարտահրավերներ է այսօր տեսնում, որոնք ծառացած են թե տարածաշրջանում, թե մեր երկրի հատկապես առաջ։ Այստեղ հետո նախ մենակ ստորագրությունով չէին գողացնում, ինքը բանավոր պայմանավորվածությունները վրա խոսում։ Ամենից շատ ավելի վատ։ Ստորագրությունները գոնե որպես կանոն տեսանելի են։ Ինքը բանավորով էլ ավելի ու մենք սրա մասին շատ մոտ ապագայում ավելի մանրամասն խոսում ենք հասարակության մոտ, որտեղ սրանց հետ խոսելու շատ քիչ բան կա։ Ես ռազմական տեսանկյունից հրավելություն անել բնականաբար չեմ կարող, իմ ներմասնագիտական ոլորտը չի, բայց միջազգային հարաբերությունների տեսանկյունից դրդապատճառները և նախադրյալները մոտ տեսանելի ապագայում լայնամասշտաբ նոր ռազմական գործողությունների իմ համար փոքր, բայց նման օրինակ ներվը, մարտունակությունը և կամքի ուժն ու ադեկվատությունը չափող միջադեպեր, որոնք մեր համար խիստ ցավալի են և կարող են անդառնալի կորուստների պատճառ դառնալ, կլինեն շատ ու ցավոք հաճախակի, քանի դեռ առանցք դիմագից և սուվերենություն չի ցույց տալիս մեր երկրի ցավոք ղեկավարություն, իսկ ռազմական ղեկավարությունը զբաղված է Եժանագին պիարաշավներ։ Են ճանասիրությունը, որը պաշտպանության նախարարության որոշ բարձրաստիճան քաղաքական պաշտոնյաներ դրսևորում են սեփական անձի շուրջ պիար կառուցելու համար, ես նորից չեմ ուզում հայկական ինֆորմացիոն տիրույթ բերել Ադրբեջանի կողմից տիրաժավորվող ցավոք ճշգրիտ տվյալները կապված Ռուսաստանի բաշխության բնանախարարի բնագերատեսչության հետ հանդիպումներից հետո հայկական կողմի տարածած տեղեկատվության հետ, որը բաց այդ կեղծիք էր։ Բայց եթե իրենք այդ նույն ճանասիրությամբ, որով սեփական PR-ն են կարող ուսում մոտենային բանակաշինությանը, շատ ավելի լավ կլիներ։ Ինչ վերաբերում է մեր խմբակցության գնահատականին, այս պահին տիրող իրավիճակին, այս պահին, ինչպես արդեն իսկ նշեցինք, Հայաստանը միջազգային հարաբերությունների օբյեկտ է ուշտեսում ենք, մենք մեր վրա կրում ենք պայմանավորվածությունները, շատ ու շատ խնդիրներ կան, թե անվտանգային համակարգերը իրենց մեջ ներառում են, թե ռազմական ռազմարվեստը, այսպես ասեմ, բանակաշինությունը և թե իհարկե դիվանագիտությունը, երկու տեղում էլ շոշափելի, տեսանելի կամ գոնե ենթադրելի հաջողություններ կամ գոնե ուղղություն դեպի հաջողության կերտումը չկա, ուղղակի չկա, անդադար թմբկահարել գրված սպառազինությունների մասին իբր, որոնցից առյուծի բաժինը և պայմանավորվածությունը և գումարը վարկի տեսքով հաճանում ձեռք է բերվել մեր իշխանության օրոք, սպառազինության պլանի մեջ ինչ փոփոխություն արել են, անգրագետ ապիկար փոփոխություն է եղել, որը զինվորների կյանքերի գնովա հետագայում շտկվել կամ չի էլ շտկվել, եթե հիմա նայենք իրանց գնումները, որոնցով իրանք անդադար հպարտանում են, թվարկենք ասահականները, այս վերջերս կոռուպցիոն սկանդալը կապված ոչ մի տանի հայկական
կողմի համար ոչ պիտանի հարթիռների հետ։ Առանց հարթիռներ սուերը սելֆիի համար գնված։ Նշեմ նաև, որ իրենց կողմից գնված սպառազինության զգալի հատվածը ըստ պայմանագրի Հայաստան պիտի գար 2025-ին։ Մի հատ ինձ բացատրեք, այդ որ երկրի ղեկավարն է, չնայած ինքը երկրի ղեկավարը չի։ Իր իսկ խոսքելով, գիտակցելով, որ մոտալուտ պատերազմ կա, 25 թվի սպառազինությունների պայմանավորվածությունն է ձեռքում։ Իր կարծիքով բանը 4-5 տարի է տևել այդ պատերազմը։ Կամ այդ ոնց է ստացվում, որ ամեն ինչի համար գումար կար, որոշ ծրագրերի իրականացման համար գումար չկար։ Եթե մեր սպառազինությունների պլանով նախատեսված էր ԱԹՍ-ների գնում, իրենք ասում են, Նիկոլ Փաշինյանի խոսքերն եմ ասում, ասում են, իրենք չէին գրել, որ դերից առնեինք։ Դրա համար հեռացվում է սպառազինությունների գնումը։ Ավելի վատ ասեմ, իսկ ինչքան սպառազինություն է որպես ռազմական աջակցություն բերել այս խունտան, ինչ ծավալով։ Կոնկրետ մարտահրավերները կնշեք, կմատնանշեք, որոնք են այն ռիսկերը, որոնք այսօր տարածված են։ Մարտահրավերների մասին ես նախորդ եւ իմ չեմ ծեր մտնելը խոսեցի, բայց եթե խոսենք արտաքին հարաբերությունների մակարդակում որպես մարտահրավեր, մեկը նշեմ, որ այս օրերին ամենաշատն են քննարկվում։ Մեծ հավանականություն կա, որ ճշնամական կողմը փորձում է հաջողել Ղարաբաղյան խնդրի կարգավորման բանակցությունները տեղափոխել Մինսկի խմբից այլ ձևաչափ։ Ինչո՞ւ դա նորություն չի։ Ադրբեջանը դա անում է տասնամյակներ։ Տարբեր, այսպես ասած, սերիաներով։ Մեկ մակափորձում դա տեղափոխել, մեկ այլ հարթակներ, մեկ նոր ստեղծվող հարթակներ, մեկ տարածաշրջանային հարթակներ եւ ձևաչափներ։ Մեջի միջազգային հարաբերությունների գեր պրոֆեսիոնալ լինել կռահելու համար, որ դա Հայաստանի համար խիստ չարաբեր գործընթաց, որովհետև երևի բոլոր փորձագետները համաձայնել են հարցում, որ մեր երկրի համար ամենաընդունելի ձևաչափը այս խնդրի կարգավորման Մինսկի խումբն է։ Ես երկար կարող եմ պատասխանել, բայց որպես օրերի ամենաերևացող մարտահրավերը ես դա կնշեմ։ Ուր է տեղեկատվությունը Վրաստանի վարչապետի այցի հետ կապված։ Ինչ է քննարկվել։ Ինչ ինֆորմացիա է փոխանցվել։ Էդ ոնց է ստացվել, որ ինքը Հայաստանում էր գտնվում, իսկ խոսքերով որոշակի ուղիղ կապ է ապահովում Ադրբեջանի ճշտամական երկրի ղեկավարի և Նիկոլ Փաշինյանի միջև։ Իսկ հետո Ադրբեջանը պաշտոնապես հրաժարվում է 3+3 ձևաչափից։ Այսինքն, այդ ձևաչափի մասին չենք խոսում։ Կամ լավ, սրանք տենց էլ չհասկացան, որ ուղիղ Ադրբեջանի հետ Ղարաբաղյան խնդրի կարգավորման մասին բանակցել հնարավոր չի։ Մարդկության պատմության մեջ չի եղել, որ ազգերի ինքնորոշման խնդիրը լուծվի մետրոպոլիայի հետ ուղիղ բանակցությամբ։ Դա միշտ